Պարոն Մանուկյան, մենք տեսանք, որ Մայթերից էին մարդկանց քաղաքացիներին տանում։ Ինչու են տանում այն մարդկանց, ովքեր գուցե նաև մասնակից չեն։ Ուղղակի իրենց համար տարբերություն չկա։ Իրենց համար հայ մարդը այլևս համարվում է ընդդիմադիր, որտեղ իրենք հասկանում են, որ հայ մարդը Նիկոլին դեմ է։ Իրանք շարունակում են դեռ ծառայել, վաղը գլխի կոր են լինելու։ Վաղը գլխակները բոլորի վրայից դուրս են գալու։ Իսկ մինչև երբ կդադարեն ծառայել այս իշխանությունները։ Մինչև արդյոք հասկանան, որ վաղը իրանք փողոցում չեն կարող ուղարկել, թքելու են հերեսների։ Քաղաքացիներին Մայթերից են տանում, հա։